Ուզում եմ ևս մեկ անգամ հորդորեմ մեր բոլոր քաղաքացիներին, որ այդ հերթը ստեղծողը մենք ենք և մենք ինքներս կարող ենք գիտակցելով վարակի տարածման կանխարգելման աշխատանքը այդ փոքրիկ լուման մենք ինքներս դնենք այդ գործում և պահպանենք սոցիալական հեռավորությունը, այդ 1-2 մետր հեռավորությունը և չստեղծենք այդ հերթը։ Երկրորդը, բնականա, որ դա շենքերի ներսում, այսինքն սպասարկման կենտրոնների կամ խանութների ներսում, մենք բազմաթիվ անգամ հորդորել ենք մեր գործընկերներին, մասնավոր սեկտորի ներկայացուցիչներին, որպեսզի վերահսկողություն սահմանվի հերթերի կանոնակարգման ուղղությամբ և այս առումով մենք մի քանի շաբաթ առաջ էր, եթե չեմ սխալում, նույնիսկ տեսանյութ հրապարակվեց, որտեղ պարզ ցույց էր տրվում այդ աշխատանքը, որը կատարել ենք մասնավոր սեկտորի հետ համատեղ, այդ սոցիալական հեռավորությունը դրամարկղների մոտ, այդ տարբեր տեսակի ստիկերներ և հուշող միջոցներ, կարմիր գծեր, դեղին գծեր, ով ոնց սարքել էր, որպեսզի մեր քաղաքացիները հետևեն այդ կանոնին և հեռու մնան իրարից և այդ հերթը չկուտակվի։ Մենք հնական ահազանգներ երեկել էր եղել ահազանգ, որ մի մեծ սուպերմարկետում էլի շատ մեծ հերթ է եղել, մենք կապնվել ենք սուպերմարկետի ղեկավարության հետ, տեղյակ ենք պահել և ասեցին, որ անպայման կանոնակարգենք, անվտանգության ծառայության տղաներից մարդիկ կհատկացնենք, ովքեր կկանգնեն և կհետևեն, որ հերթ չլինի, բայց նորից եմ կրկնում, այդ հերթ չստեղծելը հենց մեր ձեռքերում, այնտեղ ոչ մի բարդ բան չկան, ընդամենը պահպանել է սոցիալական հեռավորությունը։ Շնորհակալություն։ Քանի մեկուսարան կա քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող բուժ հաստատություններից քանիսը և որոնք են առանձնացված միայն կորոնավիրուսով հիվանդ մարդկանց համար։ Շնորհակալություն հարցի համար։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ մեկուսարան չկա, որովհետև այդ բոլոր գործընթացը ղեկավարվում է առողջապահության նախարարության կողմից և պարետատան կողմից, տենց առանձնացված, որ սա Երևանի քաղաքապետարանի տակ գտնվող մեկուսարանը չկա, տենց գաղափար, իսկ Երևանի քաղաքապետարանի կողմից առանձնացվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ծննդատան հատվածը, որտեղ վերազինվել է և այո միայն կորոնավիրուսի դեմ պայքարի կենտրոն է, ինֆեկցիոն կենտրոն է, այսօր առավոտյան նաև հարցազրույց էր տալիս կենտրոնի ղեկավարը, այդ նոր ստեղծված կենտրոնի ղեկավարը, որ պատմեց, որ 150-ից շուրջ 150 մահճակալ ունեն և այո այդ կենտրոնը պայքարելու է զուտ կորոնավիրուսով հաստատված ծանր և միջին ծանրություն ունեցող դեպքերի։